Մենք ունենք պատմական մեծ նավ, որը պետք է նավարկի ոչ միայն Սևանա լճում, այլև դուրս գա մեծ օվկիանոս։ Այս տեսլականով է ջազի հայկական ասոցիացիան նախաձեռնել Երևան Ջազ Ֆեստը։ Դեռ խորհրդային տարիներին տարածաշրջանում Երևանը ջազի մայրաքաղաք է համարվել։ Այդ բարի համբավը վերադարձնելուն է ուղղվելու ասոցիացիայի գործունեությունը։ Առաջին մեծ քայլը Երևան Ջազ Ֆեստի կազմակերպումն է։ Որոշեցինք Երևան Ջազ անունը լինի, ինչպես որ Վիեն Ջազ Ֆեստիվալ, Մոնխո Ջազ Ֆեստիվալ, Կան Ջազ Ֆեստիվալ, նոր հիմա Բլաքսեյը, Թիբլիսի Ջազ Ֆեստիվալ անունները հնչում են, բայց Երևան Ջազը չեր հնչում։ Փորձելու ենք ասոցիացիայով այս անունը դուրս գա միջազգային շուկա։ Հայաստանում առաջին անգամ ջազ փառատոն 1981 թվականին է անցկացվել Մերգելյան ինստիտուտում Լևոն Մալխասյանի նախաձեռնությամբ։ Անկախության տարիներին 3 անգամ է փառատոն կազմակերպվել՝ 1998-ին, 2000-ին և 2006-ին։ Դրանից հետո միայն առանձին համերգներ են եղել։ 9 տարվա լրությունից հետո Հայաստանում կրկին ջազ փառատոն է անցկացվելու։ Երեք օր մարզահամերգային համալիրի փոքր համերգասրահի բեմում ելույթ են ունենալու ինչպես հայ, այնպես էլ օտարազգի ճանաչված երաժիշտներ 7 երկրից։ Հայկական ջազի աստղաբույլին իրենց ելույթներով միանալու են Ռիչարդ Բոնան, Էյեն Ստեդվիկը, Լյուդվիկ Աֆոնսոն, Հյուբերտ Թապսը, Նինո Կատամաձեն և այլ։ Փառատոնային վերջին օրը Կոնստանտին Օրբելյանին է նվիրվելու։ Բեմում է լինելու Հայաստանի պետական ջազ նվագախումբը՝ տեղի և հրավիրյալ երաժիշտների մասնակցությամբ։ Բոլոր համերգները սկսվելու են ճիշտ ժամանակին, ոչ մի րոպե ուշացումով։ Հատուկ ընդգծում են կազմակերպիչները։ Տոմսերն արդեն բավական ակտիվ վաճառվում են։ Երաժիշտներից բացի փառատոնին ներկա են լինելու նաև երաժշտական պրոդյուսերներ տարբեր երկրներից։ Մենք մասնավոր հրավիրել ենք իրենց այդ պրոդյուսերներին, որ լինեն իրենք են տեսնեն մեր ջազը, որպես տեսնեն որակը, տեսնեն մեր վերջապես մեր երգիրը, մեր համալիրը, տեսնեն ինչպես գեղեցիկ է եւ պետք է աշխատի եւ աշխատում է իրավողության ոչ թե միայն այնտեղ այդ ռաբիս համերգները չեն եւ փառատոններ եկան։ Տեխնիկապես հնարավորությունը ունենք մենք գոնե 90%-ով կատարել այդ փառատոնները։ Մարդիկ դան տեսնեն, որ հնարավոր է, որ վաղը մյուս օրը, եթե մենք ուրիշ արտիստի ուզենանք բերեն, նույն պրոդյուսերները չվախենան հանգիստ լինեն այդ պայմանագրերը կատարելու։ Ֆրանսիական մեծո հերոստալիքն արդեն սկսել է Երևան Ջազ Ֆեստի գովազդը։ Մեծո հոլդինգը նաեւ լուսաբանելու է փառատոնի ընթացքը։ Ջազի հայկական ասոցիացիան նոր է, բայց նախագծերը շատ։ Այս փառատոնից բացի նախատեսում են նաև ստեղծել Junior Jazz Festival, երիտասարդ երաժիշտներին խրախուսելու և նրանց համար նոր հարթակներ ստեղծելու համար։ Շուտով պատրաստ կլինի ասոցիացիայի բազմաֆունկցիոնալ կայքը։ Լինելու են նաև հայկական ու համաշխարհային ջազի մասին հրատարակություններ։ Ասոցիացիայի նպատակը միայն համերգներ կազմակերպելը չէ, հետագա տարիներին նախատեսվում են նաև վարպետության դասեր։ Ջազի հայկական ասոցիացիան ճանալու է ջազի Երևանյան փառատոնն ամենամյա դարձնել եւ ընդլայնել դրա աշխարհագրությունը։ Լիլիթ Գրիգորյան, Գարեգին Պապոյան, Ձայնագիր։